Արցախյան ռայն հեռուստատեսության ուղիղ եթերում աշխատանքն է շարունակում օր կիրակին, ես Արսեն Արստամյանն եմ, բարև ձեզ։ Մեր երկրի ռազմական գերատեսչության մամուլի ծառայության տարածած տեղեկատվության համաձայն հոկտեմբերի 22-ի լույս 23-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 50 անգամ, որի ընթացքում տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղղությամբ արձակվել է ավելի քան 650 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հիմնականում պահպանել են հրադադարի ռեժիմը և շարունակել վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Առաջնագծում հակառակորդը նախահարձակ գործողություններով աչքի է ընկել ողջ շաբաթվա ընթացքում, իսկ հոկտեմբերի 20-ին դրանք արտահայտվել են նաև դիվերսիոն ներթափանցման փորձերով արևելյան և հարավային ուղղություններում։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները ժամանակին հավաստանշել են ադրբեջանական հատուկ ջոկատայինների առաջխաղացումը և կորուստներ պատճառելով հետ շպրտել իրենց ելման դիրքերը։ Դիվերսիոն խմբին ներգրավելու ընթացքում պաշտպանության բանակը կորուստներ չի ունեցել։ Անցնող շաբաթ աշխատանքային այցով Արցախում էր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նորանշանակ նախարար Վիգեն Սարգսյանը, ով զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Մովսես Հակոբյանի և Հայաստանի Հանրապետության նախագահի խորհրդական նախագահի գլխավոր ռազմական տեսուչ Միքայել Հարությունյանի ուղեկցությամբ հյուրընկալվել է նախագահականում։ Բակո Սահակյանի հետ հանդիպմանը քննարկվել են բանակաշինությանը և այդ ոլորտում հայկական երկու պետությունների համագործակցությանը վերաբերող մի շարք հարցեր։ Ուրբաթ Վիգեն Սարգսյանը հյուրընկալվել է նաև Արցախի հանրային հեռուստատեսությունում ավելի ստույգ օր լրատվականի տաղավարում և պատասխանել իմ գործընկեր Սամվել Բալայանի և Արմենիա հեռուստաընկերության ժամը լրատվականի մեկնաբանների հարցերին։ Ներկայացնում ենք հարցազրույցի կարևոր շեշտադրումները։ Անվտանգությունը Լեռնային Ղարաբաղի բնակության քաղաքացիների Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարության և ռազմական դոկտրինի հիմնարար խնդիրներն են, և բնական է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության գործառույթներում այս հարցերը զբաղեցնում են կենտրոնական տեղ։ Մենք գիտենք, որ ադրբեջանական կողմը ունի շատ հստակ և բացահայտ արտահայտվող ագրեսիվ վերաբերմունք և պարբերաբար շեշտում է ռազմական միջոցով խնդիրը լուծելու իր ցանկության և պատրաստակամության մասին։ Դա նշանակում է, որ մեր մարտական հերթապահությունը կազմակերպվում է հենց այդ տրամաբանության արձագանքելու տեսանկյունից։ Եվ առիթ եմ ունեցել ասելու, որ նման փորձերը շարունակվելու են այնքան ժամանակ, որքան, ինչպես երբ ժամանակից ասել էր Իսրայելի հայտնի վարչապետ Գոլդա Մեյերը, նրանք չսկսեն սիրել իրենց զավակներին ավելի շատ, քան ատում են մեր զավակներին։ Եվ հետևաբար մենք մշտապես պետք է պատրաստ լինենք արձագանքելու ինչպես հակահարված հասնելու, այնպես էլ պատժիչ միջոցառումներով այդպիսի փորձերի ցանկությունը կանխելու տեսակետից։ Մեզ պարտադրում են սպառազինությունների մրցավազք։ Մենք պետք է կարողանանք քայլ առաջ անել և պատրաստվել ոչ թե երեկվա պատերազմին, այլ վաղվա պատերազմին, և վաղվա պատերազմին պատրաստվելիս մենք պետք է շատ ստապ գնահատենք, թե որն է մեր կարիքը, ինչ ունենք մենք մեր զինանոցներում և ինչ պետք է ավելացնել, որպեսզի այդ պայքարը լինի նվազագույն միջոցներով առավելագույն արդյունք տվող, որովհետև նույնիսկ եթե մենք ունենայինք աշխարհի բոլոր ռեսուրսները, սպառազինության մրցավազքը միշտ բերում է դեպի տնտեսությունների քայքայման, ընդ որում և հարուստ տնտեսությունների, և զարգացող տնտեսությունների։ Հետևաբար ցանկացած մեկը, ով պարտադրում է այդ մրցավազքը, ևս ունի այդ խնդիրը, և ինքն էլ ունի մտածելու խնդիր այդ ուղղությամբ։ Մենք պետք է գայթակղությունը անպայման ամեն ինչի դիմաց նույն տիպի զորատեսակ ունենալու վերանայենք և խելացի սպառազինման ճանապարհով գնանք։ Բանակցությունները, դրանք դիվանագիտական ոլորտի խնդիր են, փոխզիջումների շեմը և միջանցքի լայնությունը փոխզիջումային հնարավորությունների որոշվում է այդ բանակցությունների ընթացքում և սահմանվում է երկրի գերագույն գլխավոր հրամանատարի կողմից որպես երկրի ղեկավարի, խորհրդակցելով բոլոր հնարավոր շահառու կողմերի հետ։ Պաշտպանության նախարարության գործառույթը այս հարցում լրիվ այլ է, բարձրացնել պաշտպանության մակարդակը այն աստիճանի, որպեսզի փոխզիջումների հնարավոր մեր համար ավելի ցանկալի պատուանը լինի հնարավորինս լայն։ Եվ ինչքան ամուր լինի պաշտպանական համակարգը, այդքան ամուր կլինի մեր բանակցային դիրքորոշումը և բանակցային սեղանի շուրջ և մեր ինքնագնահատման առումով։ Դրա համար մեր խնդիրը փոխզիջումների մասին մտածելը չի, մեր խնդիրը հնարավորինս ամրացնելն է համակարգ այնպես, որպեսզի բանակցությունների ժամանակ մենք կարողանանք հանդես գանք շատ հստակ դիրքորոշմամբ։ Եվ այդ հստակ դիրքորոշումը առաջի հերթին
պետք է ուղված լինի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության եւ ինքնորոշման իրավունքի լիարժեք իրականացմանը, որովհետեւ դա է այս հակամարտության առանցքը։ Սա տարածքային վեճ չի, սա պատմական արդարության վերականգնման վեճ չի, սա ազգային անվտանգության եւ ինքնուրույն սեփական ճակատագիրը որոշելու պայքար է, որը ամբողջ աշխարհում եւ միջազգային իրավունքի կողմից ընկալվում է որպես ցանկացած ժողովրդի իրավունքի համար մղող պայքար։ Մենք այստեղ հանդես ենք գալի ամենաարդար դիրքերից եւ դրա համար պաշտպանության համակարգը զինված ուժերը անելու են ամեն ինչ, որպեսզի որևէ փոխզիջում ուղված չլինի այդ իրավունքների այս կամ այն ձև նվազեցմանը։ Մենք ունենք իրականություն եւ այդ իրականությունը կայանում է նրանում, որ մեր զինված ուժերը կան եւ դեռ երկար ժամանակ, նույնիսկ անկախ Ղարաբաղյան հարցի կարգավորվածությունից, լինելու են անհամաչափ մեծ մեր ազգաբնակության նկատմամբ։ Դա նշանակում է ռեսուրսների, մարդկային, ֆինանսական, կառավարչական գերլարում այդ զինված ուժերը պահպանելու համար։ Մենք մեր համար մեր ազգային անվտանգության ռազմավարությամբ եւ ռազմական դոկտրինով որոշել ենք, որ սա մեր ընտրությունն է։ Մենք պայելու ենք այդ զինված ուժերը այնքան ժամանակ, քանի դեռ սպառնալիքները ակնհայտ են եւ մեր առջևում են։ Հետևաբար մենք ունենք ընտրություն՝ կամ գերլարել բոլոր մեր ռեսուրսները եւ ասել, որ շատ երկար դեռ ապրելու ենք դժվար, որովհետեւ ռեսուրսների անհամաչափ մաս տալիս ենք զինված ուժերին, կամ հասկանալ, թե ինչպես այս իրականությունը պետք է վերածվի հնարավորությունների դաշտի։ Իսկ դա նշանակում է, ինչպես կարող է գիտությունը օրինակ զարգանալ հաշվի առնելով մեր անվտանգային խնդիրները եւ այն, որ մենք դրա մեջ շատ ավելի գումար ենք դնում, քան 3 միլիոնանոց ժողովուրդը պետք է կարողանար դնել։ Ինչպես մեր տնտեսությունը պետք է արձագանքի օրինակ ռազմական պետպատվերի պահանջներին եւ արդյոք եթե պետությունը գնում է շատ ավելի շատ օրինակ կոշիկ կամ հագուստ կամ պետք է գնի բանակի համար, արդյոք դա մրցակցային առավելություն կարող է ստեղծել նույն ապրանքատեսակները ավելի լայն շուկայի համար արտադրելու գործում։ Սննդի արտադրությունը նույնը։ Մենք պետք է անենք այնպես, որպեսզի անկախ նրանից, թե մարդ իր մասնագիտությամբ ինչով է զբաղվում, ինքը իրան զգա ազգային բանակի մի մաս։ Եվ միևնույն ժամանակ ազգային բանակը պետք է կարողանա իր խնդիրները լուծելիս անընդհատ հաշվի առնել, որ նա հասարակությանը ևս տալու բան ունի։ Առաջի հերթին նույն այդ դաստիրակության եւ քաղաքացու կերտման հարցում, որովհետեւ բանակը միակ տեղն է, որտեղ քաղաքացին 2 տարի անընդմեջ առնչվում է պետության հետ, նույնիսկ դպրոցը տեղական ինքնակառավարման մարմնի կառույց է։ Բանակն է այն կառույցը, որտեղ պետությունը լիարժեք հնարավորություն ունի կերտելու այն հասարակությունը, ապագա, որը պետք է ազգային խնդիրները լուծելու եւ ազգային առանցքը ամրապնդելու համար։ Հենց այդ առումով մենք պետք է իրականում կարողանանք դառնանք ազգբանակ եւ ասել, դա այստեղ Արցախում շատ ավելի վստահ կարելի է, քան որևէ տեղ, որովհետև Արցախը ինքը ոչ այլ ինչ է, քան ազգբանակ։ Այսինքն, սա հենց այն օրինակն է, որտեղ յուրաքանչյուր ընտանիք, յուրաքանչյուր քաղաքացի, բացի իր մասնագիտական այս կամ այն պարտականությունից, ունի նաև պաշտպանության եւ անվտանգության ոլորտի շատ կարևոր գործառույթ։ Ես կարծում եմ, որ նույնը մենք պետք է անենք ամբողջ մեր ազգի մակարդակով, լինի դա Հայաստանում, Արցախում, թե Սփյուռքում։ Շարունակում ենք թողարկումը։ Երևանում մեկնարկած լրագրողների համահայկական 8-րդ համաժողովը շարունակվում է Արցախում, մասնակիցներին երեկ ընդունել Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը։ Երկրի ղեկավարը կարևորել է լրագրողների դեռ ու համաժողովում քննարկվող թեմաները տեղեկատվական ոլորտը համարելով ռազմավարական։ Հանդիպման ընթացքում նախագահ Սահակյանը պատասխանել է նաև լրագրողների հարցերին։ Լրագրողների հետ նախագահի հանդիպման մանրամասներին տեղյակ է իմ գործընկեր Նարեկ Սահակյանը։ Արցախի հանրապետության նախագահը ողջունել է հայոց պետականությունը միասնության առանցք խորագրով լրագրողների համահայկական 8-րդ համաժողովի մասնակիցներին։ Բակո Սահակյանը նկատել է, լրագրողների համահայկական համաժողովն արդեն երկրորդ անգամ շարունակվում է Արցախում։ Երկրի ղեկավարի խոսքով տեղեկատվական ոլորտը ռազմավարական է, քանի դեռ լուծված չի ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությունը, լրագրողների անելիքը կրկնակի մեծ է, տեղեկատվական պատերազմը շարունակվում է։ Համաժողովում քննարկվող թեմաները շատ կարևոր են, հետաքրքիր ու ուղղատապ եւ առնչվում են պետականաշինության ներքին ու արտաքին ոլորտներին եւ իհարկե տեղեկատվական ու լրատվական քաղաքականության։ Տեղեկատվական ոլորտն ունի ռազմավարական նշանակություն մեր պետության համար։
Հատկապես այն կարևոր է այս ժամանակահատվածում, երբ դեռ կարգավորված չէ ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությունը եւ հակառակորդը ոչ միայն չի դադարում, այլ օրեցօր նոր որակ է հաղորդում այս ոլորտում մեր դեմ տարվող պատերազմին։ Ներկայությամբ տեղեկատվական ոլորտում ավանդական գերխնդիրների հետ մեկտեղ առաջ են գալիս նորանոր առաջադրանքներ եւ անելիքներ։ Այս ամենը պահանջում է համապատասխան քաղաքականության իրականացում տեղեկատվական դաշտում, սերտ համագործակցություն Հայաստանի, Արցախի եւ Սփյուռքի լրագրողների եւ լրատվական հատվածների միջեւ։ Պետք է նշեմ, որ այստեղ արդեն իսկ ունենք դրական տեղաշարժեր։ Ապրիլյան քառորդի պատերազմի ընթացքում ձևավորվել է հայկական ընդհանուր տեղեկատվական ճակատ, ինչն էլ հնարավորություն է տվել ակտիվորեն չեզոքացնել հակառակորդի տեղեկատվական ահաբեկչությունը։ Անհրաժեշտ է շարունակել աշխատանքները նույն եռանդով եւ նվիրվածությամբ։ Հարգելի բարեկամներ, ուզում եմ շնորհակալություն հայտնել համաժողովի կազմակերպիչներին։ Վստահ եմ, որ այն հաջողությամբ իրականացնի իր առջև դրված խնդիրները եւ կնպաստի տեղեկատվական ոլորտում կապերի եւ Հայաստան-Արցախ-Սփյուռք երամիացության շարունակական համապնդման։ Պաշտոնական ընդունելությունից հետո Բակո Սահակյանը լրագրողներին առաջարկել է շփվել անմիջական մթնոլորտում ու պատրաստակամություն հայտնել պատասխանել նրանց հարցերին, ինչ փուլում են հիմա ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման ուղղված բանակցությունները։ Բակո Սահակյանի խոսքով Ադրբեջանը գործում է Վիեննայում եւ Սանկտ Պետերբուրգում ձեռքբերված պայմանավորվածություններին հակառակ։ Ապրիլյան պատերազմից հետո առաջնագծում ռադաթարի խախտումները կարծես թե նվազել էին, հետո աճել ու դրան գումարվել են վերջին օրերի դիվերսիոն ներթափանցման փորձերը։ Այս իրավիճակում ղեկավարի սպասելիքները բանակցություններից մեծ չեն։ Բնականաբար այս պայմաններում խոսել կամ երազել բանակցային գործընթացում արդյունավետ հանդիպումների, արդյունավետ այսպես աշխատանքի մասին չեմ համարում, որ բոլոր նրանք, ովքեր այս տարիների ընթացքում փորձել են եւ այդպիսի շրջան մենք ապրել ենք, երբ ասում էին, որ կողմերը մոտ են այսպես ասած լուծում գտնելու միուալն, մենք միշտ դեմ ենք բոլոր այդ նման կարծիքների, որովհետև բացառվում է, որ մենք բանակցային գործընթացում հաջողություն արձանագրենք այն դեպքում, երբ իրավիճակը սահմանների հատվածում միշտ լարված։ Արճակատումից հետո ինչ արվել մարտական դիրքերում եւ որն էր Արցախի ղեկավարի ամենամեծ դասն ապրիլյան պատերազմից, Բակո Սահակյանը հիշեցրել է, ինժեներական աշխատանքներն առաջնագծում շարունակվում են եւ լրագրողները հնարավորություն են ունենալու այցելել ու անձամբ տեսնել կատարվածը։ Գերագույն գլխավոր հրամանատարն անկեղծ էր, ապրիլյան պատերազմը փոփոխություններ է մտցրել պետության ռազմավարության մեջ եւ դրանք գործնականում կիրառվում են։ Դուք հնարավորություն կունենաք տեսնելու բոլոր նրանք, ովքեր եղել են նախկինում այդ նույն հատվածներում, հնարավորություն կունենաք տեսնելու, թե ինչպիսի փոփոխություններ են կատարվել այդ նույն պետական սահմանների հատվածներում։ Պատերազմական գործողությունների թեման շարունակելով լրագրողներին հետաքրքիր էր, ինչպես են աշխատել լրագրողներն այդ օրերին եւ ինչպիսին էր հայկական պատասխանն ադրբեջանական հակակարողջությանը։ Բակո Սահակյանը լրագրողների աշխատանքներից զգոհ է, պատասխանն էլ հակիրճ, հայկական մտքի ու հայկական ոգու շնորհիվ։ Փոխարեն ուզում է, որ Արցախում, Հայաստանում եւ Սփյուռքում գործող լրագրողները նման իրավիճակներում արագ համախմբեն ու մշտապես ազդեցություն ունենան արտաքին աշխարհում։ Երկրի ղեկավարը նաեւ պատրաստակամ էր լսել առաջարկություններ։ Դուք միգուցեով ավելի լավ եք տիրապետում այն գործիքներին, որոնք պիտի կիրառվեն ժամանակին և այդ գործիքները պիտի արդյունավետ լինեն։ Միգուցե այստեղ դուք հուշեք մեզ, թե մենք ինչ անենք, որպեսզի մեր գործունեությունը այդ ուղղությամբ լինի ավելի արդյունավետ։ Խնդրեմ, պատրաստենք ձեր առաջարկությունները լսելու, քննարկելու, եթե դուք տեսնում եք, որ մենք պիտի վերանայենք մեր աշխատավոճը, եթե մենք պիտի լրացուցիչ միջոցներ ունենանք այդ ուղղությամբ ավելի արդյունավետ աշխատանքներ կատարելու, մենք պատրաստ ենք։ Արտաքին քաղաքականության մեջ պաշտոնական Ստեփանակերտն ու պաշտոնական Երևանը տարաձայնություններ չունեն, եւ Բակո Սահակյանը բացառում է դա։ Ուղղված հարցինի պատասխան նախագահ Սահակյանը վստահեցրել է. ազատագրական պայքարում հաղթել ենք ազգովի, ազգովի է լուծելու ենք հիմնախնդիրը։ Հայկական երկու հանրապետությունները նույն Միացյալ Հայաստանի տեսլականն ունեն։ Ես գտնում եմ, որ սա ոչ թե Արցախի քաղաքացիների միայն ցանկությունն է, այլ դա հայ ժողովրդի ցանկությունն է, որ մենք մի օր բոլորս միասին ապրենք այդ միացյալ բարեկեցիկ անվտանգ
Հայաստան։ Անդրադառնալով փողզիչումների մասին խոսակցություններին Արցախի Հանրապետության նախագահը հիշեցրել է. «Միայն ժողովուրդն ունի երկրի ճակատագիրը տնօրինելու իրավունքը»։ Բակո Սահակյանի համոզմամբ Արցախի դեպքում ոչ միայն արցախցիների, այլ ամբողջ հայության կարծիքն է կարևոր։ Նաև վստահ է, որ չկա մի հայ, ով Արցախի ապագան տեսնում է տարածքային փողզիչումների տարբերակով։ Մենք բոլորս ձեզ հետ միասին ասում ենք, որ Արցախը հայության համար սրբություն է։ Հետևաբար, եթե սա է մեր որակումը Արցախի հետ կապված, կարծում եմ, այս ամենը բարոյական իրավունք է վերապահում հայերին, իրենց մասնակցությունը ունենալ, այդ թվում նաև Արցախի ճակատագրի և վերջնական, այսպես ասած, հանգուցալուծման հետ կապված։ Այնպես որ անհոգ եղեք, բացառվում է, որ մենք այստեղ ունենանք մի այնպիսի մոտեցում կամ մի այնպիսի որոշում, որը լրացուցիչ հայության մոտ մտահոգություն կառաջացնի։ Մենք շարունակելու ենք մեր համար կեցվածքի մեջ լինել, մենք շարունակելու ենք մեր խոնար կեցվածքի մեջ լինել, խոնար առաջին հերթին հայ ժողովրդի առջև, և մեր գիտակցությունը ուղղելու ենք մեր հետագա հաջողությունները արձանագրելու։ Վրաստանում հրատարակվող աղբյուր թերթի խմբագրի հարցադրումը վերաբերում էր Արցախի բարեկամական հարաբերություններին չճանաչված երկրների, այդ թվում Աբխազիայի հետ։ Երկրի ղեկավարը հայտարարել է, Արցախն արտաքին քաղաքականության մեջ չի առաջնորդվում մեկ այլ երկրի շահերով, հետևաբար ինքնորոշված արցախցին չի կարող չհարգել մարդկանց ինքնորոշման իրավունքը։ Ինչ մնում է Վրաստանին, Արցախը պաշտոնական կապեր չունի, բայց ունի ցանկացած քաղաքակիրթ երկրի հետ հարաբերությունների խորացման պատրաստակամություն։ Հանդիպման վերջում լրագրողների համահայկական 8-րդ համաժողովի բոլոր մասնակիցների անունից ջերմընդունելության համար Բակո Սահակյանին շնորհակալություն է հայտնել Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանը։ Նրա խոսքով հայոց պետականությունը միասնության առանցք համաժողովը նվիրված է հայկական երկու հանրապետությունների անկախության 25-ամյակին, հետևապես Ստեփանակերտում շարունակվող համաժողովն իր հերթին նպաստելու է Հայաստան-Արցախ-Սփյուռքի միասնության ամրապնդմանը։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Մերուժան Մարտիրոսյան, Օրկիրակի։ Իսկ այսօր Ստեփանակերտում շարունակվել են լրագրողների 8-րդ համահայկական համաժողովի շաբաթվա 4-րդ օրը Երևանում մեկնարկած նիստերը Հայաստանի Հանրապետության Սփյուռքի և Արցախի Հանրապետության Մշակույթի և Երիտասարդության հարցերի նախարարների մասնակցությամբ։ Տասնյակ երկրներից հավաքված լրատվամիջոցների ներկայացուցիչները քննարկել են հայ լրագրողական հանրության առջև ծառացած արդի մարտահրավերներին և դրանց լուծման ուղիներին վերաբերող հարցեր։ Արցախյան լրատվադաշտի ներկայացուցիչները ներկայացրել են տեղի յուրահատկություններից բխող խնդիրները և այն պաշարը, որով Արցախյան հատվածը կարող է ուժեղացնել համահայկական մեդիա տարածքը։ Համաժողովի մասնակիցները եղել են նաև առաջնագծում, ավելի ուշ արդեն Տիգրանակերտում, նրանց հարցերին պատասխանել է պաշտպանության նախարար Լևոն Մնացականյանը։ Այս ամենի մասին ավելի մանրամասն իմ գործընկերները կպատմեն օր լրատվականի վաղվա թողարկումներում։ Եվ այս պահին թեմայի շուրջ տաղավարում զրուցելու ենք Արցախի ժորնալիստների միության նախագահ Կիմ Գաբրելյանի հետ։ Բարի երեկո, պարոն Գաբրելյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Նախ փորձենք ընդհանրական գնահատականներով ամփոփել համաժողովի Արցախյան ուրակարգը։ Ընդհանրապես բոլոր համաժողովները ունեցել են իրենց նպատակը, ամեն մի համաժողով ունեցել է նաև կոնկրետ խորագիր, և ըստ այդ մեն նաև եղել են ելույթները, զեկուցումները, առաջարկությունները և համապատասխան որոշումներ են կայացրել։ Նույնը նաև կարելի ասել մեր այսօրվա դեռևս չավարտված համաժողովի մասին, քանի որ այն նվիրված է Հայաստանի և Արցախի անկախության 25-ամյա տարեդարձերին, բնականաբար թեմաները ներառված են այդ ելույթները ներառված են այդ թեմայի մեջ, և բոլոր ելույթների մեջ էլ միասնության գաղափարն է եղել, և նոր մարտահրավերներին դիմագրավելու խնդիրներ են արձացվել, հնչել են առաջարկություններ, այս շրջանակում է եղել հիմնականում, կասեի եղել է նաև բովանդակալից ու հակեցած։ Իսկ այդ նշված մարտահրավերներին դիմագրավելու համար կոնկրետ առաջարկներ զեկուցներում հնչել են։ Անշուշտ եղել են մարտահրավերները, դրանք այն մարտահրավերներն են, որոնց մասին պարբերաբար մենք խոսում ենք։ Առաջին հերթին մեր Արցախի, արդեն քանի որ համաժողովի այս հարթակը արդեն արցախյան խնդրի արձարծումն է, եղել է Արցախի ճանաչման, միջազգային ճանաչման, Արցախի խնդրի վերաբերյալ է եղել, և
ինչ անել, որպեսզի ավելի շատ ճանաչվի, ինչ դեր կարող են ունենալ լրատվամիջոցները եւ նման բաներ։ Նման պատասխանները այդ ինչերի ընտրվել են։ Համաժողովը իրավասու չէ։ Պատասխաններ հիմա դժվար է ասել, որովհետեւ մենք ոչ թե ասենք ինչ-որ պատասխանների ակնկալում, այլ ուղղակի հնչել են առաջարկներ, կարծիքներ են հնչել մարդիկ, ովքեր որ պարբերաբար շփվում են, պարբերաբար կապ են ունենում տարբեր հասարակական շերտերի հետ, պետական, քաղաքական շերտերի հետ, այլ նրանց ընկալումներն են հնչել այսօր, իրենց պրոֆեսիոնալ տեսակետն են հնչել, և ինչ պիտի անել հետ այսօր, այս է եղել հիմնական խնդիրը։ Համաժողովին 31 երկրից մասնակցում է 140 լրագրող, այս տարի այն անցկացվում է Հայոց պետականությունը միասնության առանց խորագրով և ինչպես նշեցիք նվիրված է Հայկական երկու պետությունների անկախության 25-ամյակին։ Եթե համեմատելու լինենք նախորդ տարիներին անցկացված համաժողովների հետ, ինչպիսի առանձնահատկություններ ուներ այս տարվա համաժողովը։ Ինքնին թեման արդեն հուշում է դրա առանձնահատկության մասին։ Նո, ասենք նախորդ համաժողովը նվիրված է եղել ցեղասպանությանը, որովհետև մենք գնում ենք դեպի ցեղասպանության 100-ամյակ, ընդհանրապես 2 տարի 1 են լինում համաժողովները, և այդ 2 տարիները մենք նվիրել ենք հիմնական ցեղասպանության խնդրին, թե ինչ կարող է անել լրագրողը, ինչ կարող են անել լրատվամիջոցները այդ խնդրի շուրջ, ասենք ցեղասպանության ճանաչման, հատկապես օտարագիր լրատվամիջոցների այդ խնդիրը նրանց միջոցով ներկայացնելու։ Այս մի համաժողովի հիմնական բնութագիրը, կարելի ասել, մեր անկախության այսօրվա նվաճումներն են, այսօրվա խնդիրներն են, վաղվա խնդիրները, որոնք որ մենք տեսնում ենք, որոնք որ մենք գնահատում ենք և ունենք արդեն լուծումների որոշակի այսպիսի տեսակետներ, որոշակի տեսլականներ, և այդ ուղղությամբ է եղել հիմնականում մեր ելույթները։ Նու դրանք նաև մի քիչ գուցե ասենք այսպես տարածական նաև գաղափարներ ունեին, և խոսվել են նաև միաժամանակ լրագրողների պրոֆեսիոնալ մակարդակի բարձրացման մասին, որովհետև այս բոլորը, ինչ խնդիրներ մենք տեսնում ենք, այդ բոլորը կախված են նաև լրագրողական պրոֆեսիոնալիզմից, դրանց պատասխանատվությունից։ Եվ եղել են հիմնականում ասենք էլեկտրոնային լրատվամիջոցների դերը, տպագիր մամուլի դերը, եթերային լրատվամիջոցների դերը, ինչ կարող են անել դրանք, ինչ առաքելություն ունեն դրանք ամեն մեկը, որովհետև և հեռուստատեսությունը, և ռադիոն, և էլեկտրոնային լրատվամիջոցների, նաև տպագիր մամուլը, ամեն մեկը իր դաշտը ունի, իր յուրահատկությունը ունի, և հենց այս դիտանկյունից ենք մենք նայել, որ ինչ կարող են անել, և իհարկե համագործակցության մասին է նաև խոսվել, որովհետև քանի որ ներկային եղել տասնյակ երկրներից խմբագիրներ, մենք նաև այսպիսի խնդիր ենք դրել համագործակցություն ավելի ընդարձակելու։ Ճիշտ ասած, նախկինում էլ այդ խնդիրները միշտ արձարացվել են, համագործակցության թեմա միշտ եղել է օրակարգային, որովհետև լավ առիթ է, որ Սփյուռքի մեր խմբագիրները գալիս են, այստեղ ծանոթանում են տեղում, մեր երկրի նորույթներին են ծանոթանում, օրինակ կոնկրետ նրանք Թեպետ Ղարաբաղը գտնվել է շատ կարճ ժամանակ էր, բայց ինչքան գիտեմ, հիացած են այս նրանք, ովքեր որ ասենք մի քանի տարի առաջ են եղել, կամ շատ վաղուց չեն եղել, կամ նոր են եկել, ամեն մեկը իր համար մի նորություն է տեսնում, և մեր ատակին քաղաքի տեսքով, և ընդհանրապես մարդկանց տրամադրությունների մեջ, և երեկ նաև հանդիպելով Հանրապետության նախագահի հետ, մեր համաժողովի մասնակիցներից մեկն ասեց, ինչքան անկեղծ է խոսում Ղարաբաղի նախագահը, այսինքն դա նաև մեր նվաճումն է, որովհետև նրանք տեսան, որ Ղարաբաղում բաց է, թափանցիկ է ամեն ինչ, Ղարաբաղը բոլոր հայերի հայրենիքն է, և այդ բանը նրանք զգում են այստեղ, և ինչպես Տիկին Հրանուշ Հակոբյանն ասել, գալիս են այստեղ ուժ առնելու, ամեն մի հայ Ղարաբաղ գալով գալիս է ուժ առնելու, և նույն ձևով նաև լրագրողներն են գալիս ուժ առնելու, որովհետև նրանց էներգիա է պետք, որպեսզի կարողանան ավելի լավ մատուցել իրենց իմացածը։ Եվ բնականաբար խոսվեց նաև Սփյուռքի խնդիրների մասին, այսօր նրանք են ունեն խնդիրներ,
դա կապված է եւ արդեն ուծացման հետ, որ Սփյուռքը արդեն աստիճանաբար տարալուծվում է այն մեծ խոսքի մեջ, որը աստիճանաբար ազգային հետ է տանում, նաեւ կապված է նյութականի հետ, որովհետեւ այսօր հատկապես տպագրական մամուլը ճգնաժամ է ապրում, որովհետև էլեկտրոնային լրատվամիջոցները, այսպես ասենք, ուտում են, եթե կարելի այդպես արտահայտվել, տպագիր մամուլի ընթերցողական լսարանը։ Այդ ձեր կողմից նշված խնդիրների լուծման, լուծմանը որքանով է նպաստում նման համաժողովները, նպաստում են արդյոք։ Անշուշտ նպաստում են այն առումով, որ ասենք, եթե փորձենք վերլուծություն կատարել տարիների 2 տարի մեկ անցկացվող համաժողովներից, ինչ որ բան փոխվում է։ Փոխվում է այն առումով, որ ասենք քարոշչական դաշտը ավելի նպատակասլաց է դառնում, ավելի հետևողական է դառնում։ Հիմա տեսեք, 2010 թվականին Արցախում առաջին անգամ եղավ համաժողով, դա 5-րդն էր թվով, բայց առաջին անգամ Արցախում լրագրողական համաժողով, եւ դրանից հետո արդեն աշճանաբար սկսեցին իր հետ առնչներ կապել եւ այլն, եւ ապրիլյան մեր պատերազմը ցույց տվեց, թե ինչքան մեր լրագրողական, այսպես ասենք, բանակ ինչքան արագ եւ օպերատիվ եւ ճիշտ գործեց։ Սա ես համարում եմ նաեւ այսպիսի միջոցառումների արդյունք, այլապես մենք երևի դժվար կլիներ նորից մեր լրագրողներին համախմբել, նրանց կոչանել, գիտեմ, չէ՞ որ դա նաև կապված էր համար ռիսկի հետ, գտնվել առաջնագծում, որտեղ արդեն ընդանում են մարտեր, ասենք, եթե արցախցի լրագրողները իրենց և աշխատանքի բերումով և ընդհանրապես իրենց կյանքը այստեղ են անցկացել և ադապտացվել են այս իրավիճակներին, ապա Սփյուռքի լրագրողները, հայաստանյան լրատվամիջոցների ներկայացուցիչները քիչ են լինում այստեղ և դժվար է արագորեն ադապտացվել այդ իրավիճակներին, և դա հնարավոր է դառնում նաև այսպիսի ոգևորություններով, պիտի ոգևորվեն, որպեսզի կարողանան, իսկ այս համաժողովները տալիս են ոգևորության աղբյուրին հանդիսանում, այս է, որ ես կարևորում եմ։ Շատ լավ։ Պարոն Գաբրելյան, նախագահականում երեկ կայացած հանդիպմանը Բակո Սահակյանը տեղեկատվական ոլորտը որակել է ռազմավարական։ Այս առումով մենք ճիշտ ենք օգտագործում համահայկական ներուժը։ Ճիշտ ենք օգտագործում, սակայն ոչ ամբողջական, կասեի։ Հենց ինքնին այդ համաժողովները նաև այսպիսի նպատակ են հետապնդում, որպեսզի մենք ամբողջական ներուժը օգտագործենք։ Անելիքները շատ են այսօր։ Անշուշտ շատ են։ Առաջարկներ եղան տարբեր, ինչպես համագործակցել, արդեն նաև պայմանագրեր, ներքին այսպիսի պայմանվածություններ ձեռք բերվեցին իր հետ համագործակցելու, տեղեկատվություն փոխանցելու այս համաժողովի ընթացքում։ Այո, այո, արդեն խմբագիրները իր հետ են սկսել, փաստորեն գործնական քայլեր արդեն կա, բնականաբար դա հնարավոր չէ առանց դրան, և նույնիսկ խոսք եղավ, որ ասենք Սփյուռքում հայերին լույս տեսնող թերթերը կամ հայերեն եթերը հեռարձակվող հեռուստաընկերությունները նաև այդ տեղեկատվությունը թարգմանաբար ներկայացնեն, հնարավորության դեպքում նաև փոխանցեն օտարագիր մամուլին, եթե այդ հնարավորությունը կա, կամ գոնե նվազագույնը թարգմանաբար իրենք ներկայացնեն, որովհետև դրա անհրաժեշտությունը կա։ Մեր ելույթ ունեցողներից մեկը նույնիսկ այսպիսի առաջարկություն արել, որ ասենք մեր Ազատ Արցախ թերթը ունի ռուսերեն, ասենք տարբերակ էլեկտրոնային և անգլերեն ունի, բայց քիչ է օգտագործվում դա, որպեսզի բոլորը մտնեն այդ կայքից, վերցնեն այդ տեղեկատվությունները և ավելի պրոֆեսիոնալ ձևով, ավելի պրոֆեսիոնալ թարգմանությամբ, ավելի ճիշտ մատուցեն իրենց լրատվամիջոցներում, որ ինչ է տեղ ունենում Ղարաբաղում, ինչպիսի լուծումներ են տեսնում Ղարաբաղյան խնդիրը հենց Ղարաբաղում, տնտեսական, սոցիալական, կրթամշակութային բնագավառներում ինչ առաջխաղացումներ կան, ինչ խնդիրներ կան, չէ՞ որ մեր դժբախտաբար հայ ժողովուրդը դա հայալեզու չէ միայն։ Կարծում եմ այստեղ նաև հակառակ բևեռը նաև կա, որպեսզի մենք Արցախում քաջատեղյակ լինենք Սփյուռքի գաղթօջախների առօրյա կյանքին։ Այո, դա փոխադարձ է, որովհետև մենք այդ հարցներ ենք հնչեցրել, որ այսօր ինչ վիճակում է Սփյուռք, մենք տեղյակ չենք, հնարավոր է ասենք ոմանք, որոնք ուղղակի կապ ունեն այդ Սփյուռքի համայնքների հետ, որոշակի տեղեկություններ կան, բայց բնականաբար դա բավարար չէ, ընդհանուր այսպիսի տեղեկացվածություն չկա, և
պետք է որպեսզի դա լինի։ Եթե դրա համար էլ մենք պայմանավորվել ենք, ասենք որոշ խմբագիրներ, որպեսզի սփյուռքի լրատվամիջոցների հետաքին նյութերը, այն նյութերը, որոնք ներկայացնում են համայնքների կյանքը, նաև Ղարաբաղում ներկայացնեն, Ղարաբաղում տեսնեն, որ ճիշտ պատկերացնեն ինչ է, ինչպիսին է։ Երբեմն գիտեք, այստեղ կա նաև մեկ ուրիշ հարց, որի մասին ես կուզենայի արտահայտվել։ Թվում է, թե արտասահմանում կյանքն ավելի լավ է, արտասահմանում ապրելու համար, հայի համար ավելի լավ է, բայց օրինակ այդ լրատվամիջոցներում ներկայացված խնդիրները, եթե այսօր մենք կարողանանք մեր Ղարաբաղում և Հայաստանում ներկայացնել ճիշտ, մարդիկ հնարավորինս ավելի իրազեկված կլինեն, թե ինչ դժվարություններ կան այնտեղ և չեն ոգևորվի ավելորդ, որ ասենք հայրենալեկությունը չլինի, գիտեք, դա շատ կարևոր պահ է։ Այսինքն ես նկատի ունեմ, որ սփյուռքի կյանքը ճանաչելով, մենք ճանաչում ենք նաև կյանքը ինչպիսին է արևմուտքում առհասարակ։ Եվ այն պատարանքները, այն երազանքները, որոնք մենք փայփայում ենք, մենք ես նկատում եմ ընդհանրապես, որ դրսում ավելի լավ է։ Ոմանք կարող են վարդագույն ակնոցները դառնալ։ Այո, ակնոցները կարող են ցածրել և հատվական հոսքի դեպքում։ Իսկ իրոք այնտեղ էլ կյանքը դժվար է։ Դատելով մեր գործընկերների ելույթներից, նաև մասնավոր զրույցների ընթացքում, որ իրենք շատ դժվարություններ են ապրում։ Նույնիսկ նրանք, ովքեր ծնվել այնտեղ են ծնվել, այնտեղ են մեծացել, նրանք արդեն կապված են այդ երկրի հետ, բայց դարձյալ ունեն իրենց դժվարությունները, այնպես որ նաև այս փոխադարձությունը նյութերի տեղեկատվությունների իրար հետ փոխանակելու ձևը դա նաև լուծում է որոշակի այսպիսի խնդիրներ, որոնք որ մեզ համար շատ կարևոր են։ Եվ նշեցիք, որ կոնկրետ արդեն պայմանավորվածություններ կան և առաջիկայում մենք դրա կանատեսը կլինենք։ Դա կախված է արդեն հետևողականությունից, քիչ է դեռևս, երբ պայմանավորվում են, պետք է հետևողականորեն լինեն։ Դատելով նրանց ռեակցիայից, նրանց ոգևորությունից, ես հակված եմ այն մտքին, որ անպայման արդյունքը կլինի, բայց բոլոր դեպքերում սպասենք արդյունքներին, ասենք հաջորդ մեր համաժողովների ընթացքում ինչպիսին կլինի։ Օրինակ 2014 թվականին, երբ համաժողովը եղավ, ընդ որում ասեմ, համաժողովը մի քիչ այլ բնույթ ուներ, այն տեղի ունեցավ միայն օտարագիր մամուլի ներկայացուցիչների համար Ստրասբուրգում, և խնդիրը հենց այդպեսին է դրվեց, որպեսզի օտարագիր մամուլը, հայ մամուլը, օտարագիր պարզապես, և առհասարակ օտարալեզու մամուլը առավելագույնս անդրադառնա հայոց ցեղասպանության խնդրին, ավելի ճիշտ մեկնաբանի լուսաբանի, և բավական արդյունքներ ունեցել ենք, որովհետև մենք տեսանք, թե հարյուրամյակի ընթացքում ինչպիսի աշխարհում ինչպիսի ռեզոնանս եղավ այս խնդրի շուրջ, դա նաև լրատվամիջոցների խնդիրն է։ Իհարկե մեզ դեր ունեն այստեղ քաղաքական դիվանագիտական աշխատողները մեր Հայաստանի, բայց նաև մեր արտերկրի քաղաքական կուսակցությունները, հասարակական քաղաքական ուժերը մեզ դեր են կատարել, բայց իրենց լուման են ունեցել նաև լրատվամիջոցները, որովհետև բարձրացնելով այդ հարցը արդեն մեզ լսարան են ձևավորում, չէ՞, ավելի ճիշտ ինֆորմացիա են տալիս ցեղասպանության մասին, ներգրավում են մարդկանց, ովքեր ասենք ավելի շատ օտարազգի, այլազգի մարդկանց են ներգրավում, որոնք որ իրազեկ են ցեղասպանությունից, և նրանց խոսքն էլ նույնպես արդեն ազդեցություն է ունենում ուրիշները։ Երբ հայն է խոսում ցեղասպանության մասին, դա մի քիչ այլ նպատակ ունի, երբ խոսում է այլազգի հայոց ցեղասպանության մասին, սա արդեն այլ անկալում և այլ դրսևորումներ է։ Այո, հենց դա մեզ դեր է խաղացել, և կարծում եմ, որ հետևողականությունն է բերել դրան։ Եվ այսօր արձարացված խնդիրն է, եւս եթե հետևողականություն լինի, ապա կարծում եմ դարձյալ կլինեն պայմանավորվածությունները կյանքի կոչվեն։ Ուրիշ էլ ինչ գործնական պայմանավորվածություններ են ձեր կրել, ասենք գործնական հարթությունը կոնկրետ։ Ես կարող եմ նշել, ասենք այսօր, հենց այսօր մենք համագործակցության հուշագիր ստորագրեցինք Արցախի ժուրնալիստների միությունը եւ Արմեն Պրեսը։ Համաժողովի ընթացքում ելույթներից մեկը նվիրված էր Ղարաբաղում երիտասարդ լրագրողների մասնագիտական ունակությունների բարձրացման խնդրին, որովհետև այստեղ այդ խնդիրը կա իրոք, և մենք պայմանավորվեցինք, որ և առցանց, և առկա այսպեսի տարբերակներով կազմակերպել դասընթացներ երիտասարդ լրագրողների համար։ Արմեն Պրեսը իր տոնորենը, իդեմս Հարգարժան Արամ Անանյանի, նա խոստացավ Հայաստանում կոնկրետ լավագույն այդ մասնագետներին, ովքեր ունեն և փորձ, և նաև գիտական այսպիսի
օժտված են նաև գիտական և տեսական գիտելիքներով, ոչ միայն պրակտիկ։ Ու նրանք կամ կգան Ղարաբաղ, կամ ստեղ կուղարկեն Երևան, կամ կլինի, ասենք, առցանց օնլայն դասընթացներ և դա կնպաստ ինձ թվում է։ Արցախում գործող համալսարաններում լրագրության բաժինները բավարար չեն այդ առումով։ Ես չէի ուզենա թերագնահատել մեր բուհերի աշխատանքը, բայց եկեք նաև մի քիչ ավելի անաչառ նայենք իրերին։ Այսինքն ես ուզում եմ հասկանալ լրագրության բաժնի ուսանողների համար են կազմակերպելու այդ դասընթացները, թե արդեն գործող լրագրողների։ Եվ բարձր կուրսերի ուսանողների համար երևի անհրաժեշտ կլինի նաև բուհերի ղեկավարների հետ պայմանավորվել, որպեսզի դասախոսներով հանդես կան, խոսք անվճար դասախոսների մասին։ Համենադեպս անվճար կլինի տվյալ բուհի համար, թե ինչ կերպ նրանք կվարձատրվեն կամ անվճար կգան, դա արդեն մեր ժորնալիստների միության և Արմեն պրեսի խնդիրներ լինելու, բայց բուհերում արդեն կարող են, նաև եթե հնարավորությունը ստեղծվի, ստում է դա անհրաժեշտ կլինի։ Գիտեք, կոնկրետ Ղարաբաղում այդ դպրոցը կարծես թե չկա լրագրողական։ Չկա նաև այն պատճառով, որ այստեղ լրատվամիջոցները քիչ են։ Եվ եթերային լրատվամիջոցները, և տպագիր մամուլը, և այլն, այսինքն փորձուսուցման դաշտը չկա, որպեսզի կարողանան նրանք այդ փորձուսուցումը անցնել։ Գուցե նաև դրանով է պայմանավորված, միևնույն ժամանակ պետք է նաև խաղացողը պիտի ունենա այդ խաղադաշտը, չէ՞ որ սովորի։ Նաև դրանով է թերևս պայմանավորված։ Կա նաև մեր բուհերում մասնագետ դասախոսների կարիք թերևս։ Ես մի թիվ կարող եմ հնչեցնել, անցյալ տարի, երբ մեր Արցախի պետական համալսարանում բանասիրական ֆակուլտետում նշվում էր ժուռնալիստիկայի բաժնի 15-ամյակը, այնտեղ ելույթի ժամանակ նշվեց, որ 15 տարիների ընթացքում 265 շրջանավարտ են թողարկել լրագրող։ Դուք պատկերացրեք 15 տարվա ընթացքում 265 լրագրող։ Եթե մենք այդ 15 տարիներին ամբողջացնենք, թե ինչքան լրագրող ունենք այդ 15 տարիների ընթացքում այդ սերնդին, երևի դրա 2 կամ 3% է, որ օգտագործվել է։ Ոչ թե որ վատ շրջանավարտներ են թողարկում, ոչ թե որ վատ ուսանողներ են եղել, այլ որ դաշտը չկա աշխատելու։ Չեն կարողանա փորձուսում անցնել, պրակտիկա պիտի անցնել, որպեսզի կարողանան աշխատել։ Եվ նաև կա այսպիսի մի բան, որ լրագրողական, ընդհանրապես լրագրողի մասնագիտությունը ոմանք դիտում են որպես պարզապես ուղղակի բարձրագույն կրթություն, ոչ։ Պարոն Գաբրիել, թույլ տվեք չհամաձայնվել, որ դաշտը չկա։ Դաշտը կա, պարզապես այդ դաշտում աշխատող այսպես լրագրողները այսօրվա լրագրության բաժինի ուսանողներ չէին հիմնականում, բանասերներ են, պատմաբաններ են և այսպես շարունակ, կարծում եմ այստեղ խնդիրը շատ ավելի խորքային է։ Ես երևի մի քիչ մեղմ ասացի խնայելով իմ գործընկերներին, բայց նաև կա նաև այդպիսի ռացիոնալ հատիկներ կա դրա։ Գիտեք, եթե մենք դիտարկենք խնդիրը ավելի սենց գլոբալ, ավելի վերևից նայենք, տեսեք, ավակ սերնդի լրագրողական այդ շերտը հիմնականում, ինչպես դուք եք ասում, բանասերներ, պատմաբաններ եւ այլն, բայց հենց նրանց ուսերին է ամբողջ ծանրությունը, անկամ ֆիզիկներ, նույնիսկ ֆիզիկներ, ասենք բնագիտական կրթությամբ, բայց նրանց ուսերին է, չէ՞, ամբողջ էս մեր մեդիա դաշտի ամբողջ ծանրությունը։ Եվ այսօր է շարունակվում է։ Այո, նրանք նախկինում ասենք լրագրության բաժին չկար, ինչ որտեղ օբյեկտիվ էր։ Երբ ստեղծում էր Արցախի հերոստատեսությունը, այն ժամանակ մարզային հերոստատեսությունը ստեղծում էր, մենք չունեինք ժուռնալիստական կրթության որևէ մասնագետ։ Բայց տեսեք, որ մեր պատմաբանները, մեր բանասերները, մեր ֆիզիկները ինչպիսի լավ, ասենք, հերոստադպրոց են ստեղծել։ Դրա մի ապացույցը Արցախյան պատերազմում ամբողջ էպոպեան են ստեղծել, դա հերոսություն է, դա նույն հերոսությունը, ինչպես որ մարտի դաշտում։ Գիտեք, երբեմն մոռացում են շատ դեպքեր, բայց հերոստատեսությունը կադրեն են հիշեցնում, ինչ է տեղի ունեցել։ Ամենածանր օրերին նրանք եղել են զինվորի մոտ, եղել են թիկունքում, ամեն դրվակ հետաքրքիր նկարահանել են, պահել են, հենց դա պրոֆեսիոնալիզմը ձևավորվել է կոնկրետ իրավիճակում։ Ուզում եմ ասել,
լրագրությունը պիտի նաև մարդու մեջ նստած լինի, նա պիտի տանա բնավորություն, լրագրողը տանա այդ բնավորությունը, պիտի ունենա այդ բնավորությունը, կրթություն դեռևս քիչ է։ Հիմա տեսեք, 265 հոգի շրջանավարտ են թողարկել, բայց ես չեմ ասում, թե նրանց մեջ չկան ուրիշ լավ պոտենցիալ լրագրողներ, որոնք չեն օգտագործում, անշուշտ կան այդպիսիք, բայց մեծ մասը էությամբ լրագրող չեն, տեսեք, նրանք մասնագիտական կրթություն են ստացել, բայց ավակ սերունդը, որը որ լրագրողական կրթություն չստացել, ուղղակի բանասերներ են եւ այլն, նրանք այսօր վաստակավոր լրագրողներ են, մեծ ներդրումներ ունեն մեր մեդիադաշտում, մեծ աշխատանք են կատարում նաեւ այսօր, մեր ելույթ ունեցողներից մեկը, կոնկրետ Միքայել Հաջյանը, ելույթում այսպիսի մի մտահոգություն հնչեցրեց, ասաց. Ազատ Արցախ թերթում մեծ մասը տարիքավոր, արդեն տարիքն առած լրագրողներին, բայց ամենածանր լուծը իրենք են տանում, այսինքն ինչ-որ ժամանակ պիտի փոխել նրանց, ճիշտ է, ով պիտի փոխարինի, երիտասարդ սերունդը փորձ չունի, իսկ դա այն դաշտը չէ, որ դիլետանտին տանես, թողնես, որտեղ դա հանրապետական թերթ է, այնտեղ պիտի միայն պրոֆեսիոնալ աշխատանք կատարեն, այսինքն հիմնական աշխատողները այնտեղ բարձր տարիքի աշխատողներ են, եւ ոչ մեկն էլ իր աշխատանքում կարծես չի թերանում, բոլորն էլ իրենց աշխատանքը նորմալ են կատարում, այս խնդիրները միշտ կան։ Որքան էլ կրթությունը լավ լինի, որքան էլ տեսական գիտելիքները այսպես շատ ավելի հարուստ լինեն, բայց եթե դա քո կենսակերպը չէ, իմ խորին համոզմամբ այդպես էլ լրագրող կյանքում չես կարող դառնալ, ճիշտ որակում է։ Անշուշտ, իհարկե, ես քիչ առաջ ասացի, որ դա բնավորություն է լրագրությունը, լրագրողը հետազոտող է նաև, նա պիտի կարողանա հետազոտել, նա պիտի կարողանա բժիշկի նման ախտորոշել, նա պիտի կարողանա հոգեբանի պես ազդել մարդու, նրա գաղափարի, նրա տեսակետի, նրա համոզմունքին, նա պիտի կարողանա շինարարի նման կառուցել ինչ-որ մի այսպիսի, ասենք, շինություն, որտեղ պատասխանվեն նրանց ծրագրերը, նրանց գաղափարները, պիտի լրագրողը այդ ամբողջը կարողանա ունենալ, այլապես եթե միայն կրթություն ստանա և անգիր առած կանստի, նա դժվար է, հատկապես մեր պարագայում, ես գիտեմ, որ մեր հեռուստատեսության աշխատողները բազմապրոֆեսիոնալ են, այդպեսի բարգոյություն չունի, ուղղակի ես դա հնչեցրի ավելի շեշտելու համար, ինչ եմ ուզում ասել, այսինքն նույն լրագրողը կարող է նույն հաջողությամբ բժշկի հետ հարցազրույցներ ունենալ և այնպիսի հարցեր տալ, որ մտածես, որ երի բժիշկ բժշկական կրթություն ես, հետո գյուղատնտեսության բնագավառից տա կամ շինարարության, լինում են հաղորդաշարեր, երբ հաղորդաշարի հեղինակը փոխում միանգամայն պրոֆիլ, ուրիշ արդեն դաշտից է սկսում, այսինքն լրագրողը նա ստիպված է լինում այդ ամբողջ դաշտը ուսումնասիրել, նա ստիպված է լինում, որ գիտելիքներ ստանալ գոնե մակերեսային, այնպիսի, որ կարողանա բացել մասնագետին, դա էլ արվեստ է, դա էլ շնորք է, լրագրողը ընդհանրապես ստեղծագործող ենք մենք ասում լրագրողին, բայց ես միշտ համատերն ստեղծագործ բանվորի հետ, որովհետև լրագրությունը դա անընդհատ աշխատանք է, դա հանգստի ժամ չունի, լրագրողը կարող է գիշեր, ամբողջ գիշեր չքնի, մտածի իր սյուժեի վրա, իր նյութի վրա, ինչ-որ մի բանը ոգևորվի և հաջորդ օրը հոգնած, ինչ-որ տեղ նաև մի քիչ շշմած վիճակում գնա նստի համակարգչի առաջ կամ թղթի առաջ նստի գրի։ Կարող գրել, այդ ձեր նշածը ներողություն եմ խնդրում ընդհատելու համար դասական լրագրությանն է վերաբերում, բայց տեղեկատվական տեխնոլոգիաների մեր դարաշրջանում սնկի պես աճող այդ էլեկտրոնային կայքերը, սոցցանցերում լայքահավաքությամբ զբաղվող բացառիկ, շտապ, սենսացիա և այլն այսպիսի բարեզրեր օգտագործելով, նաև հասարակությանը ապակողմնորոշելու, այստեղ լրատվական դաշտում համահայկական ինչպիսի անելիքներ կան, ինչպիսի խնդիրներ կան խորքային և ինչպիսի կարգավորումներ են անհրաժեշտ։ Մենք այսօր նաև այդ հարցը քննարկեցինք և հայաստանյան մեր գործընկերներից մեկը ուղղակի այդպիսի հարցադրումներ արել, ինչքանով է թույլատրելի, որ նման ինչ-որտեղ գիտության հասնող, ինչ-որտեղ հավակնոտ, ինչ-որտեղ նաև բարոյազուրկ, այսպիսի
տեղեկատվություններ, արտահայտություններ եւ այլն։ Ներողություն խնդրում, ով ձայնագրող հեռախոսին, ասում եմ, ստորագրող եմ։ Այս չափանիշները, որակների, չգիտեմ, համացանցը իր դրականի հետ նաեւ այս բացականն է բերել։ Իհարկե, օրենսդրական կարգով, չգիտեմ, առայժմ չեմ պատկերացնում, թե ինչպես կարելի դա կարգավորել, դա ավելի շատ բարոյական երևի խնդիր է, ինչ որտեղ հոգեբանական խնդիր է, բայց երևույթը շատ տգև է, որովհետև հիմա համացանցում իրենց բլոգեր ներկայացնող շատ մարդիկ են, որոնք բացարձակապես կապ չունեն լրագրության հետ։ Եթե նրանց, հետո նրանք նաև ոչ միայն մասնագիտորեն սխալ են ներկայացնում, այլ շատ տգև հայերենով, չէ՞ որ մենք պիտի անաղարտ պահենք մեր մայրենին նաև հենց լրատվության, մեր մեդիայի միջոցով։ Նրանց խնդիրը միայն լայք հավաքելն է։ Դա ինչ-որ դեպքում կոմերցիա է, երբեմն այնպիսի վերնագրեր են տեղադրում, ակամայից բացում ես, ընդհանրապես ուրիշ միանգամայն նյութ է, և լայքերի առատությունը նաև գովազդի ավելացման։ Ինչպես պայքարել դրա դեմ, հասարակությունն էլ ապակողմ նորոշվում է, թացը չորից տարբերակելու խնդիր է առաջանում այստեղ։ Երևի խմբագրությունները պետք է հաճախակի անդրադառնան, թերթերոստատեսությունը այդ մեթեր ամոթանք տան, երևի գուցե հասցեական այսպիսի արդեն ամոթանք տրվի, անկախ նաև թե ով է այդ բլոգի հետևում իրականում, կարող է բոլորովին այլ մարդ է, այլ անվան է հանդես գալիս, հասարակական կազմակերպությունները գուցե սկսեմ նշավակել այդ ամբողջը, վերջո սա պիտի այդ հասարակական սեկտորի տեղեկատվական դաշտի միջոցով, որտեվ եթե օրենսդրորեն անդրադառնանք դրան, դուք նաև որպես օրենսդիր մարմնի ներկայացուցիչ, դուք ավելի լավ եք պատկերացնում, որ դա մի քիչ կդառնա արդեն ինչ-որ գրաքննության նման, որտեվ արդեն սահմանափակում ենք նրանց ասելիքը, ամեն մարդ ասելու։ Բայց որոշակի չափանիշներ, կարծում եմ, կարելի է սահմանել։ Օրենսդրորեն առայժմ չեմ տեսնում։ Լրագրողի կարգավիճակը հստակեցնելուց հետո միայն, իհարկե, որտեվ այսօր դա այլ խնդիր է։ Մենք ունենք զանգվածային լրատվության մասին օրենք, և գուցե թե կարելի է այնտեղ ինչ-որ, համենայն դեպս դա այսօր օրակարգային թեմա է, և մենք արդեն մեր դժգոհությունները աստիճանաբար աճում են, և ենթադրում եմ, որ մի ժամանակահատվածում արդեն դա կդառնա լայն քննարկման թեմա, և իսկ քննարկումները կբերեն որոշակի արդյունքի, ես մեկ երկու հոգով դժվար է ճիշտ։ Ժուրնալիստների միություն Արցախի առաջիկայում պատրաստվում է նմանատիպ քննարկումներ, գլոր սեղաններ կազմակերպել, միասին գուցե փորձենք։ Մենք մի ժամանակ այդպիսի փորձ արել ենք, լրագրողական պրոֆեսիոնալիզմ և ընդհանրապես լրագրություն։ Տեղեկատվությունը ինչ է, ցանկացած մարդ իրավունքն և տեղեկատվություն ստանալու և տեղեկատվություն փոխանցելու, բայց սա բոլորովին այլ հարցություն է։ Լրագրությունը դա մասնագիտություն է, դա աշխատանք է, և պետք է տարբերակել դրանք։ Մենք կարող ենք քննարկումներ կազմակերպել, հենց այս զրույցը թող լինի նաև դրա մեկնարկը, ուղղակի գտնելու, ես ասացի, որ արդեն մեր դժգոհությունները աճում են համատարած, դա նաև խանգարում է լրատվությանը իսկական։ Գիտեք, երբեմն լրագրողը ինքը նստում է ամբողջական, ուսումնասիրում է, գրում է, նախապատրաստում, որ պիտի իր լրատվամիջոցում դա ներկայացնի, մեկ ուրիշ այդ երևույթի իրադարձության մասին մինչև մի հիմար բան է գրում, և արդեն ուղղությունը փոխում է, շեղում է նրան, ընթերցողին շեղում է, դեպի թվում է, թե այն սենսացիա թվացող տեղեկատվությունը ավելի կարևոր է, քան ասենք մասնագետորեն ներկայացվածը։ Թերթերը, հեռուստատեսությունները, ընդհանրապես այդ պրոֆեսիոնալ աշխատանքով զբաղվող լրատվամիջոցները պետք է իրենք նաև այդպիսի պայքար սկսեն։ Այսինքն Հայաստանում անցյալ տարի մի հետաքրքիր խմբագիրներ հետաքրքիր այսպիսի բան ձեռնարկեցին, ընդհանրապես երբ ասենք թերթը իր որևէ հոդված է տպագրում, որևէ մի ուրիշ այդ բլոգեր վերցնում է ամբողջությամբ, կամ ինչ-որ մի դեռևս չճանաչված լրատվամիջոց, որ կարևոր գտնելով ամբողջական տպագրում է իր մոտ, և այդ թերթը հնարավորություն չստանում արդեն վաճառելու կամ իր լսարանը ձևավորելու, և նրանք խմբագիրները հավաքվել են, այսպիսի մի հայտարարությամբ հանդես եկել, որ այսուհետև բոլոր տեսակի հրապարակումները, որոնք վերցված են այս կամ այն լրատվամիջոցից, հղումների պարտադիր լինեն, և ընդհանրապես անոնսատիպ։ Այսինքն, հետաքրքիր այսպիսի անոնս են ներկայացում,
ամբողջությամբ կարդացեք այստեղ, ասենք պահպանեն նրանց հեղինակային իրավունքը, սա նաև հեղինակային իրավունքի խնդիրը, իհարկե թերթը որ տպագրում են արդեն հեղինակային իրավունքից դուրս է, նույնիսկ կարող է նա հղումը կատարել, բայց ամբողջությամբ երբ տալիս է, թերթը այլևս չեն առնում, կամ հեռուստահաղորդում այլևս չեն ուզում նայել, որովհետև արդեն նրանք տեղյակ են, նախընտրում են մեկ այլ ալիք նայել, որ իրենց ավելի հետաքրքիր լինի։ Այդպիսով ասացվում են բազմաթիվ այլ խնդիրներ։ Հա, խնդիրները իրարից են բխում, մի խնդիրը բխեցնում է մեկ այլ խնդիր, դրա համար էլ ես գտնում եմ, որ դա այն դժգոհությունները, որոնք որ այսօր աճում են, ժամանակի ընթացքում կբերեն նրան, որ մենք բավական լրջորեն կնստենք, քննարկենք և գուցե դա կտանք օրենսդրական այսպիսի լուծում կամ չգիտեմ կամ հասարակական պարսավանքի ձևով կամ հասարակական ասենք նշենք այս բլոգերին և նրա թերություններն ասելով ամոթանք տանք և գուցե դա ազդի, միջոցները տարբեր են, կարելի է ազդել ինչ-որ ձևով։ Այսինքն նաև բարոյական հարթությունում կարելի է խնդրի լուծումներ տալ։ Ես սկզբից նշեցի, որ դա առայժմ բարոյական հարթություն է, որովհետև օրենսդրական օրենքի շրջանակում դա մի քիչ կդառնա սահմանափակում։ Եվ փորձենք այսպես ավարտենք մեր հարցազրույցը, բայց նախքան դա ցանկանային նաև խոսենք տեղեկատվական պատերազմ, այսինքն որովհետև 21-րդ դարում սա արդեն մարտահրավեր է և այստեղ լուրջ անելիքներ կան և կարծում եմ միասնական ճակատով հանդես գալու և մեկ կետի խփելու խնդիր կա այսօր։ Այստեղ համահայկական լրագրողական ընտանիքի անելիքը ո՞րն է, որպեսզի տեղեկատվական պատերազմում մենք միշտ հաղթող լինենք։ Ինքնին այս համաժողովները արդեն նշում են այդ կարևորությունը, շեշտում են այդ կարևորությունը, որ Սփյուռք, Հայաստան, Արցախ, այդ լարատվական դաշտերի միասնականությունը, դա արդեն ստեղծում է մի ամբողջական ճակատ, երեկ մեր հանրապետության նախագահ մի լավ միտք ասաց, գնահատելով լարատվությունը որպես կարևոր բան, եւ դուք մարտիկներ եք, ձեր դաշտի ռազմիկներն եք, դուք նույն ձևով զինվոր եք, ինչպես սահմանին կանգնած զինվորը, ձեր ճակատը, ռազմաճակատը այդ տեղ է գտնում, եւ իրոք դա այդպես էլ կա։ Ես կարծում եմ, որ մենք այդ միասնականությունը հենց պիտի բերենք ընդհանուր մարտահրավերների դաշտ, այսինքն տեղեկատվական պատերազմը, որը որ ուզենք թե չուզենք դա կա, պետք է լինի արդեն համախմբված։ Ես մի ժամանակ այսպիսի մի արտահայտություն եմ արել, ասում եմ, եթե մենք լրագրողները բանակ ենք, ապա ով է գեներալ, ով զինվոր, այսինքն յուրաքանչյուր պիտի իր տեղը ունենա, արտաքին քաղաքական թեմաները առանձին պիտի լինեն, ներքին քաղաքական թեմաները առանձին պիտի լինեն, չգիտեմ, այսպիսի դաշտ պիտի ձևավորենք, որպեսզի մենք կարողանանք տեղեկատվական պատերազմը միայն ադրբեջանցիներին թերագնահատելը կամ նրանց ծաղրելը չէ, նաև ներկայացնել, թե ինչ լավ բան ունենք այսօր մենք, մենք ճիշտ պիտի ներկայացնենք, մենք պիտի ներկայացնենք նաև մեր դրականը, որ դա էլ է թշնամուն, չէ, արդեն տեսեք, որ առաջ ավելի ճիշտ սեպտեմբերի 21-ին, երբ սադրեցին Հայաստանի անկախության օրվա արթիվ սմերջները, Իսկանդերները եւ այլն, Ադրբեջանի ինչպեսի տագնապ ու խուճապ սկսվեց, ասինքն մեր նվաճումները ինքնին, սա արդեն ևս տեղեկատվական պատերազմի մի գործիք է, ու նաեւ պիտի պատասխան տալ, հակահարված տալ նրանց հարվածներին, ասեմ, Ադրբեջանը այդ առումով մեզ միշտ հաղթում է այս պահեդրության, որովհետև նրանք ավելի մեծ դեր են տալիս դրան, հիմա թվերով դժվար է ասել կոնկրետ, ասենք այդ հաղթանակը արտաքուշ չէ, խափուսիկ չէ, որ ասում ենք հաղթում են, գիտեք, ես հիմա, որովհետև իմ խորին համոզմամբ դիմացինի թերությունները մատնացույց անելով քո դրականի մասին չես բարձրաձայնում, չես նշում, էլի ես թվերի համատություն փորձեմ անել, ոչ լրիվ թվեր են, որովհետև դրանք տատանվող են, այսօր Ղարաբաղում շուրջ 3 տասնյակ լրատվամիջոց կա, ճանաչված, անփորձ, փորձված լրագրողներ եւ այլն, սիրողական մակարդակ եւ մոտ 30 կա, 23-ը մենք ճանաչում ենք, մի քանիսներ ես համարում եմ սիրողական կարգին, Ադրբեջանը 4000 ունի, դուք պատկերացրեք, ինչպիսի, եթե ռազմադաշտում մեկ հայ զինվորի դիմաց կանգնած է 5 ադրբեջանական բանակի զինվոր և մեր մի զինվորը 5 զինվորին կարող է հաղթել, մեր դաշտում ավելի շատ են, մեր դեմ կանգնած արդեն հակառակորդը, մեր ճակատում հակառակորդը արդեն տասնյակ անգամներ է ավել,
հարյուրավոր անգամների ավել։ Դա այդ այդպիսի ճակատին դժվար է կրվել։ Ես կարծում եմ, որ մենք դժվար չէ լինի, եթե միասնական ճակատով հանդեսնք։ Պետք է լինենք միասնական առաջին հերթին և պետք է կարևորվի այդ ճակատը։ Մենք հարց ենք բարձրացրել մի ժամանակ, որ այսօր Ղարաբաղում վերլուծական, այսպես ասենք, ռազմավարական ուսումնասիրությունների կենտրոն չունենք, որ ուսումնասիրեն, առաջարկներ ներկայացնեն, հարկեղած դեպքում նաև, գիտեք, պատերազմի ժամանակ նաև ապատեղեկատվությունը կարևոր զենք է, բայց մենք երբեք չենք օգտագործում դա, մենք գտնում ենք, որ ամենա ճիշտը ասելն է, բայց ես համաձայն եմ այն մտքին, որ պատերազմի ժամանակ դեզինֆորմացիան սուտ ասողը ավելի ճիշտ է լինում, քան ճիշտ ասողը, որովհետև ճիշտ ասողը միայն ճիշտի վրա է հենվում, իսկ սխալ սուտ ապակող նորոշողը հենվում է տարբեր ասելիքների վրա և կարողանում է համոզել։ Միով բանիվ մեզ պետք է միասնականություն, մեզ պետք է խնդրի ճիշտ գիտակցում և ամբողջական նվիրվածություն։ Իմ մոտեցումը դա է։ Շնորհակալ եմ, պարոն Գաբրելյան, մեր հրավերն ընդունելու և տաղավարում ընդունելու համար։ Բարեկամներ, հիշեցնեմ իմ զրուցակիցներ Արցախի ժուռնալիստների միության նախագահ Կիմ Գաբրելյանը։ Շնորհակալություն նաև ձեզ, որ դիտում էիք մեզ, որ կիրակին սպառված է, հրաժեշտ եմ տալիս, եթերում կրկին հանդիպելու ակնկալիքով։ Բարին ընձեզ։